այդ ինձ բերելա չկա։ Այնա պրիվոլնուց եկավ բալաջան։ Սաղ պրոշները ասիլա ճիշտն ասային, թե սենց են մի հատ քորտատուն էր, տարա մի լավ էտ աղջկանը գզեցի դե մնացի, ասի ոչինչ, բայց էլ թե բան չանես։ Նշանածի տաքանալուց ու հարևան պրիվոլնոյը թեքվելուց հետո Գարգարեցի գեղեցկուհին որոշեց էլ չհանդուրժել, երկրորդ անգամ բռնացրեց ու նշանը ետ տվեց, հետո սկեսուրացուն եկավ, խնդրեց, աղաչեց, սիրտը փափկեցրեց։ Մերն եկավ, ես ինձ մարդամ գժի բանի տեղիտնեմ, որ լավը չեմ, ինձանի հերդել եք, բայց նար չկա։ Էլի ուզեցի, էլի 3 հատ լավ ղոշ տղա են բերե բալաջան, 3-ն է Ռուսաստան են։ Դեռ աղջիկ ժամանակ բաղտնայողն էր գուշակել, որ Գարգարեցյան նման աղջիկը չտեսնված, չլսված զավակներ ու հարցներ է ունենալու։ Պարավ գուշակը պարզվում է չէր սխալվել։ Սաղ գնում ենք իրովական մի հատ լավ բացանող կար։ Նայում էին, մեկին ասավ դու խրաղիլ։ Խրաղիլ ասավ ստիճը, ինձ ասավ 3 հատ պտուղ տեսունանա, 3-ն է տղա։ Լավ հարցներ տեսունենա, լավ տղեկ, ամեն ինչը լավ է, բայց դե կյանքս դժվար է բալաջան, սաղ օրը թրքի բանի միջին, հա։ Էդ հիմա է գործի ու հոգսի մեջ խրված ու անխնամ աղջիկ տարիներին մի գյուղեր, մի շիկահեր Լեյլի, ճիշտ է նկարած, բայց գեղեցիկ խալերով, կարմիր շրթներքով, մի խոսքով տեղական Մերլին Մոնրո։ Միայն թե ափսոս հոլիվուդյան դերասանուհու արտաքինով աղջկա նկարները այդպես էլ հայրական տանը մնացին։ Մի կեպրեշ կախարդ եմ դարել, իմ նկարները մազերս կրած կա, խալերը դրած, ատամներս գցած, ու մարդել չէ հիվանում, սաղ ինձ բան է յանում։ Եկած ուզողներին տեն։ Հա, եկած ուզողներն էլ շատ էին գալի, բայց դուրս չէր գալի, բալաջան։ Տղեն խելք տեսունենա, կարող եմ մի սիրում էլի մեջը ծակ։ Գեղեցկուհին նաև չտեսնված ձայն ուներ ու երգչուհի դառնալու երազանք։ Հայրը, որ խստաբարո մարդ էր, քաղաք սովորելու չուղարկեց, իր երգն ու պարը միայն գյուղական ակումբի պատերում մնացին։ Պատմն էլ փագիս է տաննա իր Արարքտյանի, որն այն որ ասում են աղջկանը չես թող, արա որ ուզում ես սնդուկում կապես, նա մեկ հետ կկապնվի։ Ինքն ամուսնացավ ու տանը գործանելիս մեկ-մեկ երգում էր քաղցր ձայնն ու երգի բառերը չկորցնելու համար, բայց անտեսկեսուրը նախատում էր կռիվ սարքում, թե գլխահանես անում։ Ես ինքս մշակում էի, տուն էի մտնում երկում բան, մի օր կեսուրս էտին չեզ ու կեսի ձայնալար ես այ կնիկ փչանումա, դազեմ փչեմ որ կարենա։ Բաղեն թարած բլբուլ եմ, վարը տեզենը փոկա, զանբուլ եմ, որ սիրտս հասկանա, ես նրան ուր բան ուղուլ է, շորորա, շորորա թարլան շորորա, Երված սրտեն հովերա, գիշերն անցավ քունչուն է, շորորա թարլան, շորորա։ Լեյլին Սվերդլովի պետ ու կրակն է գյուղում առաջինը եփել թափելու, ասել խոսելու գործում, մի խոսքով քաշով մեկ ոսկի։ Մենակ թե սկեսուրը մի կախարդ պառավ էր, իր նման հարցին այդպես էլ չհավանեց։ Հողը խաբար չտանի, բայց այնտեղից էլ դենը գնա պառավը, որ խեղճի կյանքն այնքան կերավ, որ մի օր անգամ մտքով անցավ։ Պառավը մեռնի, շուտ հողին չի տալու։ Ասի Աստված ջան, սա որ մեռնի տանեմ կրիշը տնեմ, օրն է լավը չեր ցինվին, որ օրը լավնանա հանենք, ծանապսուսելա տանենք, ասենց էլացով բանով, մենակ ֆողը բան չանի բալաջան կորավ գնաց, բայց էլի հիշում եմ։ Ես որ լացել եմ սաղից տնազն ասում են ամոչ չես անում, գլուխդ ինչ համ դու նստել ես լացեսելա։ Կախարդ կնիկ էր բալաջան, կախարդ։ Դե ամեն բանը խառնում են մեր հետ բալաջան, իմ մարդի հետ։ Բան կնիկ էր, ինձ կուչե կաչ չէր, ծարձանտ կնիկ էր, թե չէի ընդունում, սաղ վերխի իրացարին էր, բայց հմի ասում եմ բալաջան, ես ման չմեմ, որ մի կապ եք իմ ձեռին պեյ, իմ ինչից ա պետքը, իմ տակի շորն առնում, իմ չստերն առնում, ինձ նորը մա, վեր ինչ հա, ջահելն եմ, ուրխացնում եմ բալաջան, ստի գնան, դի գնային արա,
Տիկ։ Այսպես գովում է իսկ տան հարսին 3 հարս ունի, 3-ն էլ ոսկի, բայց տան հարսը ադամանդով ոսկի ասում է։ Քաղաքի գնում սկեսուրի համար ամենալավ կոնֆետն ու շորը բերում, ամենաքաղցր խոսքն ասում։ Ինքն էլ սկեսուրից հետո իրեն պակաս չի թողնում։ Ես վեր եմ կենում ռավոդը, ես հաց չեմ նստում։ Չեմ ասում, որ լա չենք եփտի, ես նախորդ մի բան ուտեմ, որովհետև երեխան իր խլինքն էլ ուտի կապրի, ստան աշխատողը ես եմ։ Տեղ գնալուց գալիս եմ, ունես անտիր շալվար եմ ակնում, անտիր բլուսնիկման, մի հատ սումկա եմ քցում, երեխանում քցում, դասան պա ով այն ձանի լավը։ Մենակ ասեմ կարմիր մարմիր չլի, մարմնավաճառի գույնա դամոտը։ Մի հատ սումկա ունեմ սենց, մեջին ինչ ասես կա։ Ես անեմ էլի տեղ եմ գնամ, տեն մի տարիքի կնիկ կա ոչ բան, այս է նախանցում եմ, առաջ յուբկայի հակնում։ Ինա տեն ամեն տարիքի կնանիքը, ստինգի եմ շալվար հակը, տող ես չեմ կարա հակնեմ։ Տեսակ ունեմ բալաջան շալվարներ, մենակ տեն օրն ասում եմ աղջիս շորերը, որ տեմ գոմեմ, 5 ջուղ տեղ գնալու կոշիկ ունեմ 5 ջուղ, բայց էլի կալոշ եմ հակնում գոմեմ։ Հակնեմ ու ինչ անեմ, ուրեմ, պետք է աշխատես, սովորես, բալաջան, ման գնաս, որ քեզ ցուցադրես։ Տան ո՞ա։ Մենք շատ լավ ենք բալաջան իրար հետ։ Դա ինչ, հասած չի, սա իմ աղջիկն է կոչվում։ Իրանց տան աղջիկը տանում են, կեսուներին, ես ինչ եմ, բայց եկած հարսին միսնուտում են։ Լավ մտեք ձեր աղջիկը կապիտանի են։ Մեր աղջիկը լավն են, բայց էլ խալքի աղջիկն է։ Ես որ շատ վատ խոսում եմ, ասում են աղջիկ չունես, դրա մեծ խոսում, ասում չէ, դժվար բալաջան։ Եվ կարող աղջիկ ունենա, ասեի նայա լավը, ես շատ գիտեմ։ Տատը, ինչպես ասացին, գյուղի ամենաաշխատասերն է ու ամենաուղախոսը։ Շատերն այնպես է, տեղից այնտեղից մի բան պոկելու համար սիրում են դժգոհ հելլացել, ինքը այդպիսին չէ։ Աֆերստություն չգիտեմ բալաջան, էսա, կա, չկա։ Դա հետո լաց չեմ լա մի բանը որ չունենք ասեմ քիչ չկա որ լիքնա կա որ ասեցի մտամնա ունի որ ինձ ստացված սատ կմա լաց եկելեմ ոչ լաց կավրներ ու դասնեմ մի լաց լիք բամբասանքն ասինք իմասիլը դա բամբասանք էլ ես իմ առօրյայից ասում մուրխանան իսկ պետք է չի առաջիստի խոսացի դեվիճտի խոսած բալաջան մա թարներին դի չափես 4-5 հետ օպերացիա եմ ելել, մի հատ ունիմայից 3-4 հետ է ոտներից։ Ուրեմն մի կնգաց այդ բաները սաղ կարիրար պուլ է յացել, ենքան բան էից բան։ Դա եդևս ինձ պաչմա, ճիտար է որ ուր ես գնամ, ովտի մեզ ծիծաղացնի, էդ մնչիլիս էդ հիվանդանոցի կրանոցի ծաղացնի, որ կացնում էի։ Ասում էր ով ես ինչ լան, ասի բաց գլուխն էդ կողել եք շեքերներ ու դու մռթնել եք նստել։ Ինչ եք սկանում դե կյանքից, ուրախ, վայ գնացիր, այնքան է յուրխացնեմ։ Էնպես չի, որ իր կյանքը շաքար է, բայց քաղցրացնելու ձևը գիտի։ Ամուսինն արդեն մի քանի տարի հիվանդ է, աչքի լույսի պես պահում է, սիրում, գուրգուրում։ Ձեռըմս ուտացնում եմ, բալաջան, խմացնում եմ, շորերը տես փոխում եմ, պաչում եմ, սիրում եմ, բայց ասեմ մի քթալ ջուր դու ինչի տա։ Չայել վաղտը սեր ու համենք ելել։ Ուր ասես գնացել ենք, ինչ ասես արել ենք, ինչ ամեն ձև, գնում եմ բռնամ, պաչեմ, սիրեմ, բա ոնց բալաջան, էլի սորքան ետ գնացել եմ պաչել։ Իրեն էլ այդպես աչքի լույսի պես է պահում սիրելի հարսը, որ սկեսուրի խոսքից չի անցնում, սիրում, հարգում է։ Գնում ա Ստեփանավան ինչ բերեմ քո մալտելու, դե ասում եմ իմա հալվա բի, այն ամենաթանկ կոնֆետն է իմա բերեմ։ Ինչ որ պետք է, նա գիտի արդեն ես ինչ եմ սիրում, ու ինչից պես եմ, հա։ Ինչից պես ես։ Որ խանութն եմ գնում, պտի սաղ թղտերը կանդեմ, հա։ Են անգամ գնացել եմ անգալու շուշա կոնֆետա բերի նա ուտրում, ասում եմ այ բալաջան, ոնց բերել ես նես տեսուտի, ես ուր ես բեր, ասում եմ մի լինեի սանկա, որ այդ կոնֆետի արժանի է էլի, ճանը կապեմ, ասեմ տարեք կերեք։ Դու շոկոլադն ես ուտում։ Ես շոկոլադը, այն բանը, կաթնայինը, այն ճտիկ կոնֆետ կանա, ինձ որը որ դուր է գալի։ Եթե ես կարտոշկինի փեցի, իմ տանը կարակ չելա, ես այդ կարտոլը չեմ ուտի։ Դի լավ կարակը դնեմ, լավ ճամբրեմ ու ուտեմ։ Քեզ լավ ես նայում։ Լավ եմ նայում։ Ես որ եկել ես դուրը չէի մտնալ, հա, չաղ, սիրուն։
Հետո լղարի էլի ոչինչ ջանի եմ եկել։ Ինչպես ասում են, ջանի եկավ, երբ պառավն, այսինքն սկեսուրը են աշխարհ գնաց։ Մինչ այդ դե կյանքն ուտում էր, օր ու արև չէր տալիս, ամբողջ գյուղը վկա ասում է։ Ջահելների գործին այնքան խառնվեց, այնքան արեց, որ երրորդ երեխային թաքուն լույս աշխարհ բերեց։ Ես դրան համարյա թաքուն բերի, որովհետև ասում էր պետք ինձ տարավ ինձ ու այդ օֆոին։ Տարավ որ հանի։ Ասի թող տանի, պլիտկայլ վեակալի շորմուն, ասի թող տանի, մեկա տանի կատայիս տեմելի գնամ գամ։ Են օֆոին այր դարավ, ենա բժիշկին ասավ դուզ մեզ, մտամ իր այլ ընկերուհին ամոդիկը, ասի չեմ ուզում, ասավ դե ես դուզ գամ, ասավ դու ինքան էլ ոսկի տաս, մատանի տասին նվիրարտություն, սա մեծ է ես չեմ հանի։ Եթե ասավ դու չես ուզում, զորովա բերի, ասի զորովա բերի։ Այն այդ պլիտկեն էլ ուտելով գնացի եկա, բանար, բա, ասավ չտես բերի, սուտեմ ասեմ, ես աղջիկն է գիտի։ Այնա ես գնացի եկա թենց պալաճան, բերի արդեն ջուրը կարմանիչ գնողնա, էլ ինչ գլուխը քարը կտարասեր ուրես բերեմ։ Բա, հիվանդ մարդատեր ես չի կարելի կան եկուս մեղկեք, բա։ Ընդով գիտեց ոնց, երեխենք եղտոտ մեն փիշիկ էր անում, չենք ձեր տալի, միատել էր անում, երեխուն Այն մի տղես ենքան ծեպ էր կերի, որ բժիշկին ասիտ կրավատի տակնա մտում ծեպը կերում, ասավ ձեր չտաս, վիտամինի պակասա, մի օր թարգ, իսկ մի կտալն առնում են նզլահատված, ավելի հիվանդ են այ բալաջան, ընդով ծախել է, ընդով բարուր էինք անում, բան էինք անում, ինչ ուտում ենք ուտասնում էինք, ավլոկով ճաշ ուտում էին է ուտա, Համի եղումա ջոկ բան են իպն, տեն բան վերացած չի։ Չէ, շատ բան է փոխվել, ամեն ինչ գլխի վայր շուռ է եկել, ասում է տատն ու օրինակ բերում ժամանակակից ամուսնությունները, բաժանություններն ու դրանց ընթացքը, բայց դե գյուղերում էլի ավանդապաշտ են, իսկ ինչ որ քաղաքներում պահ, անունը չտաս ասում է։ Գնացել են բանը եղիքս լեննական, ասում աղջիկեք կար ծառի տակին սեն բաները տված, նակոլքիքը, ոյ կուտերը մերնի, ասում եմ վայ բալաջան, հետն են նայում ես դու ես մանչան, ասում ասենց բաները խպապ մեջկներուն, ասի դրանք ուրեմն սուրիշ են, ամին սաղին կարմիր խնձոր են բերեմ, մեջը ծակալում, բայց կարմիր խնձոր են բերեմ, մտամ, թե ես շատ գիտեմ, հետա թե չէ, մին տենում ես սանը հետ ընգան, մին եմ նուսին, կարմիր խնձոր են բերել, հա ես շատ գիտեմ, կարմիրա թե կապիտա, միկվան նետա, Միկվանը բալաջան, նայած աղջիկ կա, որ հացակ էր շնորքով, աղջիկ կա, որ բալաջան փողյա, ամեն ձևի կան։ Ինքնաշնորհքների հետ գործ չունի, իրենը գյուղն է, կանաչ, սիրուն ու մաքուր մարդկանցով, իրենը ծիծաղն ու երգն է, որ ուրախացնում է հոգին, տանում ջահել սիրուն տարիներ։ Գարանամ ծաղիկ ես, ծաղիկ հոտավետ, բույրը դը գալիս է անուշ հովի հետ, գարուն է լծրել է քեզի շողերով, վլվուլն է երեքում անուշ տաղերով, Գարուն է լծրել է քեզի շողերով, բալբուլն է երեքում անուշ տաղերով, բացարալ է զուտ լոգմի բարասեմ, ջերով չի մարի ինչ կրակ էսա, բացարը սիրտը թողավ ռեմելի, բատիրը հավասի անուշ նազելի։ Հետո ավելացնում է տարիքը մենակ թիվ է, մարդու սրտում մշտական տոն է պետք, քանի որ կյանքն առանց էդ էլ տխուր է ու բարդ, իսկ իր երգն ու ծիծաղը տարածվում են գյուղում, ջերմացնում սրտեր, ժպիտ ու ուրախություն պարգևում, որ այսօր այդքան պակասում են։ Մերիկ Օլոլյան, Դավիթ Թամազյան, Սվերդլովից, անկյուն Գումարած 3 հեռուստաընկերության համար։